Սա Լիլիթի ամենաերջանիկ օրն է։ Այսօր Լիլիթին սպասվում է թեժ անակնկալներ։ Նախ նա չգիտի, որ մենք լքելու ենք երկիրը կարճ ժամանակահատվածով, անցկացնելու ենք թեժ ժամեր Սահարա անապատում, նաև օդապարիկի օգնությամբ նա կվայելի Կարմիր ծովի գեղեցկությունը բարձրությունից։ Իսկ ամենակարևորը, այսօր կկատարվի երկար սպասված մեր նշանադրության արարողությունը, որի մասին ինքը անգամ չի կարող պատկերացնել։ Իսկ այս վիդեոյից ամենաշատ դիտում հավաքած TikTok-յան էդիտորը կստանա 50,000 դրամ։ Անպայման կօգտագործես Viz of Love հեշթեգը, որ ես բաց չթողնեմ հենց քո էդիթը։ Արս խի ես էս գիշերվա կես հանել։ Ուրեմն այսօր դու չես էլ կարա պատկերացնես, թե քեզ ինչա սպասվում ու մենք ուր ենք գնում։ Այսօր ես հնարավորություն ունեմ քո աչքերը փակել 12 ժամով։ Այսինքն այդ 12 ժամը կարամ օգտագործեմ 3 օր օրինակ, կամ մի տարի, կամ 45 ժամ։ Ախ, էս ամեն ինչը ժամը 4:30։ Նու ժամը 4:30 էր հարմար, ժամը 4:30 ենք արել։ 6-ին հարմար կլիներ, 6-ին հարմար կանեինք։ Ժամանակն է եկել քո աչքերը փակելու։ 12 ժամ տայմերը այստեղ է։ Ես իհարկե կմիացնեի, որ ժամը գնար, բայց չէ, պետք է աչքերդ փակենք, նոր սկսի։ Տենում ես։ Ոչ մի բան չես տենում։ Ուրեմն քո 12 ժամը գնաց։ Ես ունեմ հնարավորություն 12 ժամ քո աչքերը այսպես փակ պահեմ ու քեզ տանջեմ։ Դե քայլի ուղիղ։ Էս եմ դե արի լավ։ Ոյ, առանց ինձ ոչ մի բան չի կարող անի։ Այստեղ կանգնի։ Էսի քո կանգառն ա։ Ստեղ կանգնի ու սպասի քո ավտոբուսին։ Դե գնամ, հեսա կգամ։ Ընկերներ, դուք գիտեք, իսկ Լիլիթը դաժե չի պատկերացնում իրան ինչա սպասվում։ Այն հետևս կանգնած ավտոբուսի ա սպասում։ Իսկ հիմա ուշադրություն ստեղ։ Ավտոբուսը եկավ, Լիլ, ավտոբուսը եկավ։ Դու, դու, դու։ Քալի, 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 քալի։ Բացի, Լիլիթ ջան։ Ո նստի։ Թռի։ Ահա, շնորհակալություն։ Արկեն բագաժնիկը բացենք։ Լիլո, պատկերացումներ։ Շատ վատ է, որ աչքերս փակ է։ Սիրտը չխառնում, որ աչքերս փակ է։ Լուրջ։ Ես մի րոպե որ աչքերս փակում եմ, վատանում եմ։ Ուրեմն Լիլիթի աչքերը արդեն փակ է 17 րոպե։ Մոտավորապես պատկերացումներ։ Տեսի ոնց որ ուղիղ ճանապարհի վրա լինենք, սենց ավտոների ձենը ու մրսում եմ ես մի քիչ։ Տրասում։ Հա։ Ճիշտ է։ Իսկ ինչի համար ենք ստեղ եկել։ Չգիտեմ։ Ընկերներ, եկել է ժամանակը բացահայտելու մեր այսօրվա վիդեոյի միտքը։ Ժամանակը ստոպ եմ տալիս, կարաս բացես աչքերդ։ Դեպի դաց ենք եկել аэրոպորտ։ Ալեջ ինչ մոտանապար դեից ես վերցրել։ Ուր են գնում։ Քանի վայրկյան տևեց այ ժամ, որ միտքը հասկանա։ Դու վեշ ես դասավորը, որ քո չհամադաննա։ Չէ, դու ես դասավորը։ Համար սենց թեթև է։ Ինչ չհարցնեք, քանի րոպե ա տևել ես չհամադան դասավորելը ու ոնց ես դասավորել։ Ինձ օգնել են ու շատ մարդ։ Միակ մարդն ես, որ թռնում է, բայց չգիտի ուր է թռնում։ Ասա մոտարապես։ Դուբայ։ Հա։ Դուբայ Հարութի հետ է մենակ թռնում։ Տանում ես ինձ ակուլաների հետ լողամ, ուտեն ինձ մեռնեմ։ Չէ, ասում եմ, Դուբայ մենակ ես Հարութի հետ եմ թռնում։ Արա, բայց դու вообще չուրախացա, որ մենք թռնում ենք, կարող եմ մի բան գիտեի։ Ես չեմ ջոկում ինչ ա լինում, քնաթաթախ եմ ոնց որ։ Հայր, ես ինչ չի սպասում, ես սպասում էի։ Հայր, մենք թռնում ենք Եգիպտոս։ Այսինքն։ Գնացինք։ Բաժանորդագրվիր իմ Instagram-յան էջին, որ մեր կյանքի մասին առաջինը դու տեղեկանաս։ Ինչ ենք անում, ուր են գնում, խի են գնում։ Մեկ էլ իմ Instagram-ին, տակ Լիլիթի Instagram չունի ցավոք սրտի։ Հա։ Նենց ա քունը ստանում, ես նստում եմ ու քնում։ Welcome to Egypt. Հայ ջան, ես ված շոքին ու իմ հագածին։ Եթե անկեղծ, ես մտածում եմ Եգիպտոսը, վաու, զարգացած տեղ, ասաղ հյուրանոցներ են, բայց սամոլյոտի մեջից տեսա, որ ընդամենը մի հատ ճանապարհ կա այստեղ, ասֆալտով ու վсё։ Կարևոր ինֆորմացիա տվեց ձեզ, ու ինքը չի էլ պատկերացնում դեռ իրան ինչեր ա սպասվելու։ Արա քո ջոկելով մենակ էսա միտքը մեր գալու։ Էй, ինքը գիտի այսօր ինքը տենց գուլյանկեքի մեջ ա, բայց չգիտի ինչ ա իրան սպասվում։ Չեմ ովոտում մի տեսը, ոնց որ երազի մեջ լինեմ։ Գիշերը քնել եմ ոնց որ, դե ոնց որ հələ չեմ արթնացա, երազ եմ տանում, այ տենց է իմ մոտ։ 400 000 բաժանորդ, ու պլյուս էդի մի քանի ամիս առաջ էր, որ մենք հատել էինք 300,000 բաժանորդը, դրա համար մի հատ մեծ one love։ Բաժանորդագրվի հենց հիմա, եթե դեռևս չես բաժանորդագրվել, որտեղ այսօրվա վիդեոն լինելու է այն ամենը, ինչը դու դաժե չէիր պատկերացնում, առավել ևս Լիլիթը։ Խփի։ Ուրեմն եկել է մեր հյուրանոցի համարը Լիլիթին ցուցադրելու ժամանակը։ Արա, էսի ոնց որ քո համար տանջալից վիդեո չի, երջանիկ վիդեո է։ Օայ Լիլո, ուր երկու հատ տարազուքանը։ Ջակուզի, Հա։ մի հատ դուշ։ Երկու հատ դարակ կա, դաժե, օր ինչ կոստել։ Այ բացի նայ։ Ինչ ա որ։ Ո փող մոռացած լինեն ստե։ Արա մի հատ խնդրում եմ, ստե նայ։ Պայմանն ուր, արա։ Արա մի հատ ստե նայ, երա։ Արա պայմանն ուր ա։ Արա մի հատ ստե նայ, երա։ Արա իմ անունը։ Արա իմն ու քո անունը ո՞րն է, իմն է մեկը։ Սրտովդ, ա։ Սոզմա չէ, ոսկեգույնը թագուկու աթոռը։ Արի ես քեզ տեսարան ցույց տամ։ Արի, արի, խնդրում եմ համեցեք պատուհանից դուրս։ Բալկոն ունենք։ Արա պատուհանից դուրս դեպի բալկոն։ Ջրի ձենը, ամեն ինչ անկեղծ եմ ասում։ Դե ինչ, մենք տեղավորվել ենք, մենք ունենք քնելու տեղ, մենք ունենք կյանքը վայելելու տեղ, բայց էդի կարևոր չի։ Հաջորդ ինչ հա։ Որովհետև Լիլիթ, կարևորը այնն է, որ ես ունեմ 11 ժամից ավել ժամանակ, որ կարող եմ քո աչքերը փակեմ։ Հիմա կարող եմ քո աչքերը փակեմ 10 ժամով, ստե նստեմ, ես գնամ։ Ու դու իրավունք չունես աչքերդ բացես, հասկանում ես։ Բայց դե հո ես տես դեբիլ բաներ չեմ անի։ Քեզ հետաքրքիր օրեր ա սպասում։ Օրեր։ Մի օրով չենք եկել։ Քուջակելով ես Եգիպտոս քեզ բերել եմ մի օրով։ Երկու։ Լիլիթ, մենք այստեղ ենք 8 գիշեր։ Հələ Լիլիթը չի կարող պատկերացնել իրան ինչեր ա սպասվում։ Լիլիթ ջան։ Իսկ իրան ընկերներ շատ դաժան բաներ ա սպասվում։ Չենք մոռանում, որ վերնագրի անունն ա Լիլիթի ամենաերջանիկ օրը, բայց ինքը դրա մասին չգիտի։ Ուրեմն ընկերներ, առավոտ բարի լույս, ժամը 7:48 ա։ Մենք Լիլիթի հետ գնում ենք մեր հյուրանոցից մեր մյուս հյուրանոցը, որ հաց ուտենք, որովհետև այսօր քեզ թեժ օր ա սպասվում։ Thank you very much. Ահա։ Մտնենք հաց ուտելու, միանգամից կարանք, էսի վլոգ չի իհարկե, էսի թրեշ վիդեո պետք ա լինի, բայց համել միանգամից մտնենք, տենենք Լիլիթը ինչ ա ուտում։ Ուրեմն, ինչպես տեսնում եք, Լիլիթի աչքերը փակ ա, իսկ դա նշանակում է, որ ամեն ինչ սկսված է։ Ոնց է զգացողությունները։ Իսկ ոնց է խոսակցական զգացողությունները։ Ընտիր։ Ընտիր, շատ լավ է։ Վախենալու է։ Դժվար։ Ջրի հետ է կապված։ Դժվար, չգիտեմ։ Եթե այս վիդեոն հավաքի 15,000 լայք, ես պատրաստ եմ 24 ժամ կվստահեմ քեզ։ Հա։ Հա, ու 24 ժամ ինչ կուզես հետս կանես։ Ընկերներ, խնդրում եմ հավաքեք լայքերը, որ Արսենի հետ ինչ ուզենք անենք մենք բոլորով ու Արսենը մենակ։ Այսինքն 24 ժամից 12 ժամը իրավունք կունենաս, աչքերս փակես։ Ուրեմն մենք հասել ենք։ Պատրաստ ես։ Հա։ Դե բացի։ Դե նայ աջ։ Սաֆարի ենք եկել։ Սաֆարի ենք եկել։ Բայց այս վիդեոն գծած էր Յանի տանջի քեզ բան անի, բայց ես իմ ուրախ ես ոնց որ, դե խուտ չես։ Շատ։ Արա լրիվ արա դառը, ես իմ ինչ արա։ Աբա մենք պատրաստ ենք, հո հո հա։ Ահա։ Տարած հետևից զգաց։ Դες դառել եմ բան, Տերմինատորը։ Էլ ուշադիր կլնես գլուխը ճուտես։ Okay, շնորհակալություն։ Այ ջան, ուրեմն գնացել ենք կարծին քշենք, շուռ եկավ։ Գնաց չգիտես ոնց պրոտիվ մեկին խփեց արա։ Հա։ Այդ մարդ եկավ ինձ պրոտիվ խփեց։ Հա, բայց միտքեն էր որ քեզ խփեց, ինչ չխփեց։ Ան դեմի 40 րոպեն չի կանալու քշի։ Մենաս ասնենք կջոգենք կկանա թե չէ, հո։ Շո, այ ջան, խոդենք, տվե գնում ենք։ Լիլիթը չէլ պատկերացնում, որ վաղը չէ մյուս օր ինքը նշանվելու է։ Սա Լիլիթի ամենաերջանիկ օրն է։ Ոայ, 10 րոպե հանգիստ է, կարաս հելնես գուլյա տնես։ Մատը չի օգնել։ Էս բութս չէ։ Ոյ քորո։ Օր էս ինչ արևաստ է։ Հələ ակնոցներդ հանի գժվի։ Չեմ անում։ Իմ օրև ակնոցներս հանեցի գժվեցի, էս ինչ արևաստ է։ Ուրեմն էս պահից սկսած ինչ տենում եք, տենում եք իմ դոշի վրից։ Բարև ինձ, առաջին հայացքը։ Կադրը։ Շփ։ Դե բարի երթ քեզ, բրո։ Լի։ Գմփ։ Ո՞ց ա ցույց տալի, լավ ա ուրեմն, լավ ա, փառք Աստծո։ Լիլ, հասել ենք ուխտերին։ Վարվում ես։ Ու, վարվում ես։ Այստեղ անհրաժեշտ է ինձ 1 րոպե համբերություն ձեր կողմից։ Անցկացնենք ազատ ժամանակը հետաքրքիր միասին եւ մաքսիմալ ճիշտ։ Հետո ասես որտեղ դու ես, դու ես Ռադմիր ԿՌՄՊ-ում։ Հեռախոսների համար Hustle Online, իսկ համակարգիչների համար Ռադմիր։ Ինչ է Ռադմիրը։ Ռադմիրը նույն GTA-ն է, որը մենք խաղում ենք փոքր ժամանակ, բայց դե հոգնել ենք, մեզ պետք է նորություններ։ Իսկ Ռադմիրում դրանք կան ու միշտ թարմանում են։ Ռադմիրը, ընկերս, միակ խաղն է, որը չունի սցենար։ Այստեղ սցենարի հեղինակը միայն դու ես եւ ես։ Ինձ հետ խաղալու համար ներբեռնում ես խաղային հղումը, որը գտնվում է նկարագրությունների բաժնում, եւ ներխուժում ես 18-րդ սերվեր։ Ռադմիրում դու ես որոշում, թե ինչ մեքենա վարես, որ տան մեջ ապրես, ինչ գործով գումար աշխատես, որ կարողանաս հաց ուտել։ Նաեւ իմ սիրելի հրաշք բաժանորդների համար ունեմ թույն նորություն։ Վիզով պրոմոկոդով դու կստանաս 7 օր VIP բաժանորդագրություն, թույն մեքենա եւ սկզբնական փուլի համար ինչ-որ չափի գումար։ Ես եւ իմ ընկերները սպասում ենք քեզ Ռադմիրի 18-րդ սերվերում։ Հեսա 10 րոպե նստում ենք ստեղ, տենենք, Լիրոն չի ուզում ուխտի վրա նստի, որովհետև ինքը կենդանիներին պաշտում է, ուխտը չի կարա տենց տանջանք կրի իրան տանի, բայց ես կնստեմ։ Ոչինչ, Լիլ։ Չէ, դու է պետք է չնստի։ Բայց ես նստել եմ արդեն մի անգամ ուխտի վրա։ Ոչինչ, Լիլ։ Հիմար էլի։ Ոնց կարելի է կենդանու վրա նստել ու իրեն ասել տար ինձ։ Ոտք ունես, ձեռք ունես, գնա էլ։ Բորո, հայր ջան, կոմենտում գրեք ձեր կարծիքը։ Օպա, ժամն ա եկել, գնում եմ ուխտիս վրա նստեմ։ Он говорит, нельзя на животных сидеть. Опа! Ուրա սարև ջան, ուրա վախեցա, երդվում, ես ասի ընգա։ Տակը սարի մարա, ես ասի ես ընգա, մեռա։ Ովա։ Ինքը գիտես ով ա։ Սիմբան ա։ Նայեք Լիլոյի տխուր դեմքը։ Սիմբան ա ինքը։ Օ, այս վերևը ավելի շոգ ա, հայր ջան։ Այս ուխտի վրա նստում ես, շոգը ավելի ա տալի վրդ, անկեղծ եմ ասում։ Դե իջի, ընկերս, իջի կյանք, իջի։ Всё, спасибо огромное։ Արա, քիչ ես նստում։ Վատ է կարա։ Արա, էս սուվ ա, հայր ջան, էս սուվ ա, արա, հայր ջան։ Ելնելու, իջնելու պահը ամենասարսափն է։ Երդվում եմ։ Ուրեմն բացվեց նոր օր։ Երեկ Լիլիթը վայելում էր անապատը, շոգը, հողը, ավազը, իսկ այսօր, Լիլ, քեզ տանում եմ մի հատ ավելի հզոր տեղ։ Քո երազանքների մեջ էս տեղը մտել ա։ Ну, դու ինձ ասել ես, «Հա, ուզում եմ այս, ուզում եմ այս, ուզում եմ այս»։ Այսօր տանում եմ մտե։ Ես մի 7-8 հատ երազանք ունեմ։ 7-8 հատ։ Հա, սերամ այսօր ո՞րն ես իրագործում սերս։ Ինչ հայեր, մենք հենց հիմա արդեն գտնվում ենք մեր միկրոյի մեջ։ Արիշ լավ է, այս հետևիններս այդ դրա մասին չեն խոսում, որ դրա մասին խոսային, սա պալիտ կլեր։ Չէ՞։ Նիո, այս Եգիպտոսում չիպսոն ես վայելում, արա։ Էս ո՞ւր դու քեզ չիպսոն։ Ճամփորդից եմ գտել, դու չե՞ք բերել։ Հա, ես էի բերել, բայց իմ համար, ոչ թե քո։ Բայց իմ ճամփորդի մեջ է։ Հա։ Հիշացնում եմ, չիպսոն կարող եք գնել այն բոլոր սուպերմարկետներում, որոնք նշված են այստեղ։ Համարյա բոլոր սուպերմարկետներում Հայաստանի եւ նաեւ մարզերի բոլոր խանութներում կարող ես գտնել չիպսոն եւ վայելել այս չիպսի իսկական համը։ Նաեւ հիշացնում եմ, կա դեռևս 5 PlayStation, որոնք չեն գտնել իրենց հաղթողներին։ 1-ից 9 թվերը հավաքեք, եթե շահեք, եթե բոլոր թվերը հավաքեք, զանգահարում եք հետևում նշված հեռախոսահամարով ու ձեր շահումը Արսենը բերում է, հանձնում է ձեզ։ Շահողը կլինի Ղափանից, թե Երևանից, տարբերություն չկա։ Ուրեմն հայեր, հենց նոր էշացանք, ոնց որ հասանք տեղ, ուզում է աչքերը փակի, համբալ շոֆերը ֆռած ասեց, հես հա պարաշուտիստները ով որ թռնում է, պարաշուտիստ թող իջնեն, ու տենց պալի տեղ ենք, որ պարաշուտ ենք եկել։ Ուրախ է, արա ուզում է ես նավը նստեր, գնար հասնենք մեջտեղ, հենց պարաշուտով ժամանակը գար թռցնելու, ասեի հոպ Լիլ ջան, դե աչքեդ բացի։ Էն է համբալ ավարի սա փչացրին արա։ Արի, իջի ստեղ։ Հոպա, օպա, всё, մենք մեր կայծերի վրա ենք, տենում ես ինչ խորն ենք։ Բրո, օգնա, կա ստե։ Ստե ամեն ինչ կա։ տեսնում եք, ես արդեն հագած եմ այն ամեն ինչը, ինչը իմ կյանքը պիտի փրկի երևի։ Հիմա Լիլոյին են հագցնում։ Ժիլետը որ հագար уже страх կերար, всё, էլ չես ուզում։ Всё, Լիլ, նստած ենք։ Արա մի գորակա չստակվի։ Ոյ, ոյ։ Ա, հələ ներքև նայ։ Հələ ծովին նայ։ Լիլո, մի լացի։ Կյանք սաղ լավ կլինի, քո արև սաղ լավ կլինի, մի լացի։ Քո արև չի փոխվի։ Արա, հեսա իջնում ենք նավը, հանգստացի։ Վայ, վայ։ Всё, всё, հիմա վայելի, հիմա այս 5 վայրկյանը վայելի։ Չէ, չէ։ Չեն գնում ջուրը, պրոստը ոտերդ ես թրջում։ Արա ոտերդ թրջի, օպա, всё, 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 ոտերդ իջեցրան, թե չէ չի հանելու վերև։ Արա ոտերդ։ Всё։ Վայ, ջան, լացում էր։ Արի։ Արի։ Չեմ կարում։ Արի, կարը։ Արա, всё։ Տեսար, ոտերդ պատճառով մինչև վերջ մտցրին ջուր, արա։ Ոտս մրմռում էլի աղից։ Նավը երեխեր ա քշում։ Այս Լիլոյին այսօր ուզում են ինֆարկտ խփի, ինձ թվում ա։ Ուրեմն հայեր, եկել ա ժամանակը, որպեսզի Լիլիթը լինի համ Փակ В общем, պետք է փակի Լիլիթը աչուկները, հասկանում ես։ Լիլ ջան, էքշն տեղ չեն գնում, կարաս հանգիստ լինես։ Всё, հայեր, մենք շարժվեցինք։ Մենք սարի ուղիղ կա։ Ուղիղ, հա։ Ահա, ուղիղ արի։ Ոտես տակ օքեյ, հա։ Հա, հա, հա։ Գնացինք հայեր։ Կարծիքներ, ուր են գնում։ Իմ կարծիքը հին Եգիպտոս, ինչ որ, չգիտեմ, հին քաղաքը Չգիտեմ, ես Եգիպտոսի։ չգիտեմ, չգիտեմ։ Old Եգիպտոս։ Մենակ այսօրն ա, որ ես շլվար եմ հագել, հասկանում եք, ես ջինս եմ հագել։ Այդ ուղղակի Եգիպտոսում այդ հանցագործություն ա։ Ինչո՞գելով Եգիպտոսի ամենալավ տեղերի կիլոմետրերը սա գտել ա։ Հիմա հարցնում ա, քանի կիլոմետր ա, որ ինքը պատկերացում կազմի ուր են գնում։ Հա? Իսկականից։ Հա? Լիլ, հասել ենք։ Ես զգում եմ, որովհետև կանգնել ենք արդեն երկար ժամանակ, ու իմ լացը գալիս է։ Հիմա պետք է սպասենք, որ մեր հետևից գան։ Գան։ Հա։ Ո՞վ։ Չէ, ավտո չէ, գա մեզ դիմավորի տանի տե։ Աչքերս լցվել է։ Խի, պուճուր ջան։ Գիտեմ։ Չլացես հանկարծ։ Չէ։ Սաղ լավ կնն, չեմ նեղացնելու։ Հասկի, իմ հագի շորիկը կապտուկները ու դեմքս։ Իմ հագի շորը, բանս, ջինսս, բոթասս, դեմքս։ Նա տասա հենց էս բան լայքերը դնեն։ Եթե ուզում եք ես Արսենին պատժի կանեմ, ուրեմն լայքերը դրեք։ Ու ասա բաժանորդագրվեն, ասա բաժանորդագրվեն։ Ով բաժանորդագրվեք։ Ում ես ասում, կամերային ասա։ Ուր է կամերան։ Ու բաժանորդագրվեք։ Բայց ոնց տեսա, որ տեր կամերան։ Ենթադրեցի պրոստ, աչքերս փակ է։ Բաչեմ։ Ախ։ Փախար։ Սրիկյոն։ Եկավ մեր ախպերը։ Hello my friend. All is How good. are you? Yeah. Արի կյանքս։ Աբա։ Այս քո ձեռն է, չէ՞։ Ահա, իննա։ Thank you. Ասում ես ոնց։ Արի, Ազիզ, ուղիղ արի, ուղիղ արի, հեսա հասնում է։ Երդվում եմ, ես ինչ դանդաղ է։ Արի, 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 արի։ Կյանքս ինչեր են խոսում ստեղ։ Իրանց լեզվով լիլ։ Այդ նորմալ է։ Դու գտնվում ես Եգիպտոսում։ Այստեղ ամեն ինչ օքեյ է։ Կյանք հոգնել եմ գրկի տակ։ Արի, հեսա հասնում ենք, արի։ Արի, ուղիղ արի։ Արի, արի։ Արի, ճուտո ջան, արի, արի։ Կյանք վախենում եմ։ Հա, կայնի տե։ Come, stop. Ոյ, դուք եք կներեք։ Դե աչքերդ բացի։ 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 Բացի աչքերդ։ Yes։ Սիրելի հրաշք աղջիկ, դու կդառնաս իմ կինը հավիտյանս։ Պապա։ Հայր ջան, լացումար այս երեխին։ Ես լացում, ճուտո ջան։ Մենք уже համարվում ենք նշանված մարդիկ, ճիշտ է։ Այո։ Բաջամ։ Всё, կյանքս։ Լացի, լավ, ես էլ կլացամ հեսա։ Ջան։ Ոնց ես գալիս է։ Մենք նշանված ենք աս։ Այո, մենք նշանված ենք։ Չեմ հավատում մի քիչ, բայց եթե ես չեմ հավատում, եթե անկեղծ ես, բայց Դուրդ եկավ մատային։ Հա։ Անկեղծ։ Հա։ Քո զոսն է։ Հա։ Հայեր, ուրեմն նաև այս կազմակերպության հղումը կլինի նկարագրությունների բաժնում, կարաք գաք ու ձեր թույն նշանդրեքը կազմակերպեք Եգիպտոսում, այսինքն բարձր մակարդակով։ Instagram-ի էջը կթողեմ, սայթն էլ կթողեմ, կարաք մտնեք գների հետ էլ ծանոթանաք, նորմալ գները ու ամեն ինչ են, որ թույն, այսինքն իդեալական, հա, ձեր ցանկացած ձևով, այ այսինքն ափին կազմակերպում են, հղումը ներքևում կլինի։ Չէ՞։ Հաստատ այդ աղջիկներն էլ շատ կուրախանան, եթե անկեղծ, որտեղ տեսեք ես իմ մայրը մնացում։ Ու նենց արեք, որ հանկարծ չիմանա։ Թե չէ որ բերի աչքերը միանգամից դե փակեի, Ավնիկը հասկանար։ Բայց հասկացել էր անկեղծ 1%։ Ես գիտեի ֆարշ ենք քո արևեք։ Հա? Ես Բայց 1%-ը չէիր մտածում, չէ՞։ Իսկ այս ամենավերջում։ Որովհետև դու ինձ ասել էիր, որ նու, կյանքում չես անի, էլի ուրիշ երկրում առաջարկություն, համար ես չէի հավատում մի քիչ։ Ես շուտանից էի իրան պատրաստել։ Մի հատ բզի Պետք է տաքացնես, էլի։